Ինչ է քննարկել Պուտինը հայ-թուրքական միջնորդի հետ։ Ռուսաստանի եւ Շվեյցարիայի նախագահները քննարկել են Արցախյան հարցը։ Այդ տեղեկությունը ստացվել է հունիսի 7-ին։ Հայտնի է, որ հունիսի 16-ին ՌԴ նախագահ Պուտինն այցելել էր Ժնև, որտեղ հանդիպեց ԱՄՆ նախագահ Բայդենի հետ։ Եվ ահա այդ հանդիպումից հետո հանդիպում Շվեյցարիայի նախագահի հետ, որի ընթացքում նաև քննարկվում է Արցախյան հարցը։ Իսկ դա բավականին հետաքրքիր է հաշվի առնելով այն, որ Շվեյցարիան կարծես թե ուղիղ որևէ առնչություն չունի Արցախյան հարցին, միաժամանակ առնչություն չունի դրանով զբաղվող որևէ միջազգային կառույցի կամ ձևաչափի, սակայն տեղի է ունենում քննարկում եւ դրանից բացի նաեւ հրապարակային տեղեկություն, որ եղել է Արցախյան հարցի քննարկում։ Սա հետաքրքիր է հատկապես հաշվի առնելով եւ այն, որ Արցախյան հարցում միջնորդական կամ միջազգային որևէ այլ կառույցի ու ձևաչափի առնչություն չունեցող Շվեյցարիան ունի բավականին հետաքրքիր մեկ այլ կարգավիճակ։ Շվեյցարիան եղել է հայ-թուրքական հարաբերության ուղղությամբ երկխոսության միջնորդ, մասնավորապես այդ միջնորդությունն իրականացվել է նաև ֆուտբոլային դիվանագիտության գործընթացում։ Պատահական չէ, որ հայ-թուրքական արձանագրությունները ստորագրվեցին հենց Ցյուրիխում։ Շվեյցարիայի միջնորդության հանգամանքը եղել է ոչ թե ոչ ֆորմալ տեղեկատվության, այլ հրապարակային հայտարարությունների մակարդակում։ Ըստ այդմ Պուտինի եւ Շվեյցարիայի նախագահի քննարկումն ու Արցախյան հարցի շոշափումը հետաքրքրական է դառնում հենց այդ տեսանկյունից, առաջացնելով նվազագույն հարց. արդյոք շոշափվում է Շվեյցարիայի միջնորդական կարգավիճակը, այսպես ասած, ապասառեցնելու հարց, եւ ինչ օրակարգով։ Ընդ որում հատկանշական է, որ այդ քննարկումը ծավալվում է Բայդենի հետ հանդիպումից հետո։ Էրդողանը Պուտինին վերջնագիր ներկայացրեց. Մենք կոռեկտ չենք համարում խառնել Լեռնային Ղարաբաղին վերաբերող հարցերը եւ երրորդ երկրների հետ Ադրբեջանի երկկողմ հարաբերությունների թեմաները։ Այս մասին հայտարարել է ՌԴ ԱԳՆ ներկայացուցիչ Մարիա Զախարովան, մեկնաբանելով Թուրքիայի նախագահի այցը օկուպացված հայկական Շուշի։ Մենք ելնում ենք նրանից, որ տարածաշրջանում երկկողմ կապերը, այդ թվում ռազմական գծով, չպետք է կառուցվեն այլ պետությունների դեմ։ Մենք վճռականորեն աջակցում ենք այն քայլերին, որոնք ուղղված են Երևանի եւ Բաքվի եւ Երևանի ու Անկարայի միջև երկխոսության կարգավորմանը։ Հարավային Կովկասում փոխգործակցությունը պետք է զարգանա բարիդրացիության սկզբունքների հիման վրա, հաշվի առնելով եւ հավասարակշռելով տարածաշրջանի բոլոր երկրների շահերը, ասել է նա։ Մարիա Զախարովան այդպես էլ չի պատասխանել Ռուսաստանի կողմից ստորագրված Կարսի պայմանագրի հիման վրա հռչակագիր ստորագրած Էրդողանի եւ Ալիևի հարցին։ Դուք մեզ հետ եք թե ոչ։ Թուրքերը շարունակում են ճնշումը։ Ռուսաստանը դրական է վերաբերվում Զանգեզուրի միջանցքի ստեղծմանը։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Նա նշել է, որ Մոսկվայի կողմից նախագծին խոչընդոտելու որևէ մտադրություն չի տեսնում։ Էրդողանը չի բացառել, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև համագործակցության խորացման մասին Շուշիում կնքված համաձայնագիրը կարող է ներառել Ադրբեջանում թուրքական ռազմաբազայի ստեղծում։ Դա դուրս չի գալիս հռչակագրի դրույթներից։ Այդ թեման կարող է իր զարգացումը ստանալ Պուտինի հետ Ալիևի հանդիպման ընթացքում, ասել է Էրդողանը, ավելացնելով, որ ինքն էլ է հանդիպելու Պուտինին։ Դատելով Մարիա Զախարովայի պատասխանից Ռուսաստանը կայունության կոչերից բացի ասելիք չունի։ Կարելի է Պուտինի եւ Ալիևի կայանալիք հանդիպումը համարել ստանալ հանձնելու ակտ։ Էրդողանի այցը Շուշի պատասխան էր ԱՄՆ-ին ու Ֆրանսիային, որոնք պահանջում էին ադրբեջանական զորքի դուրսբերում։ Հայաստանի խորհրդարանը չի կարողանում հավաքվել նիստի, որի օրակարգում Թուրքիայի եւ Ադրբեջանի գործողությունների վերաբերյալ հայտարարության նախագիծն է, ասել է իշխող Իմ քայլը խմբակցության պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը։ Նախագիծը առաջարկել են մի խումբ անկախ պատգամավորներ։ Հայաստանի ԱԳՆ-ն կոշտ արձագանք է տվել Էրդողանի եւ Ալիևի Շուշի կատարած այցի կապակցությամբ, սակայն նախընտրական մահացու մրցավազքի մասնակիցները չեն անդրադարձել այս հարցին, մինչդեռ թշնամին բացահայտ խոսում է այցի նշանակության ու արդյունքների մասին։ Թուրք պրոֆեսոր Թողրուլ Իսմայիլին Աղար Ազին տված հարցազրույցում նշել է, որ այցը ճակատագրական հարված կլինի կարգավիճակի հարցը բարձրացնելու եւ Մինսկի խմբի աշխատանքը վերակենդանացնելու փորձին։ Շուշի եւ Ֆիզուլի այցերը լուրջ ուղերձ են աշխարհին եւ հստակ պատասխանային երկրներին, ինչպիսիք են Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, որոնք պահանջում էին, որ Ադրբեջանը
Ադրբեջանը դուրս բերի զորքերը սահմանանշման և սահմանազատման գործընթացում։ Ակնհայտ է, որ Էրդողանի Շուշի կատարած այցը համաձայնեցված էր Մոսկվայի հետ, որը նույնպես չի ցանկանում քննարկել կարգավիճակի հարցը, չի ցանկանում բանակցություններ Մինսկի խմբի շրջանակներում և չի պահանջում ադրբեջանական զորքերի դուրսբերում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ելույթ ունենալով Պրիմակով Readings ֆորումում նշել է, որ Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի պահպանման գործում ռուս-թուրքական դիտորդական կենտրոնի գործունեությունը շատ օգտակար և կայունացնող գործոն է։ Ես հասկանում եմ, որ հիմա շատերն ասում են, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը մնում է չլուծված։ Դա վերջնականապես պետք է համաձայնեցվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների մասնակցությամբ, որոնք այս փուլում հավանաբար չպետք է բարձրացնեն կարգավիճակի հարցը, այլ նպաստեն վստահության ամրապնդման միջոցառումների ամրապնդմանը, մարդասիրական հիմնախնդիրների լուծմանը, որպեսզի հայերն ու ադրբեջանցիները կրկին սկսեն ապրել միասին, անվտանգության և տնտեսական բարեկեցության պայմաններում։ Եվ հետո հավաստիացնում եմ ձեզ, մի 2 տարի հետո, եթե մենք ստեղծենք նման կյանք, կարգավիճակի հետ կապված բոլոր հարցերը շատ ավելի հեշտ կլուծվեն, ասել է Լավրովը։ Հազվագյուտ ուժեր են հիշում Արցախի կարգավիճակը։ Մյուսների գլխում գեներալ Մուրադովի հոլոգրամն է։ Պատիվ ունեմ դաշինքը խոստանում է ընտրապայքարում հաջողության հասնելու դեպքում Արցախի կարգավիճակի հարցով ակտիվ աշխատանքներ տանել, ասել է դաշինքի ընտրական ցուցակի անդամ Արտակ Զաքարյանը։ Նա ասել է, որ իրենց դաշինքի ցուցակը գլխավորող Արթուր Վանեցյանը քարոզարշավը սկսել է հենց Արցախից։ Մեր դաշինքի քարոզարշավը սկսվեց Արցախից, որովհետև Արցախի խնդիրը մենք միշտ բաց ենք պահելու։ Արցախի կարգավիճակի հարցը ՀՀ անվտանգության կարևորագույն էլեմենտներից մեկն է։ Մեր տարածաշրջանում խաղաղ գոյակցության և կոմունիկացիաների խաղաղ գործակցության կարևորագույն էլեմենտներից մեկն է, և մենք դրան անպայման հասնելու ենք, ասել է Զաքարյանը։ Արտահերթ ընտրությունները Հայաստանում նշանակվեցին այն բանից հետո, երբ Արցախյան պատերազմից հետո քաղաքական ճգնաժամը Երևանում հասավ գագաթնակետին։ Դրանով հանդերձ նախընտրական քարոզչության ժամանակ հազվադեպ ուժեր են միայն խոսում Արցախի և կարգավորման իրենց տեսլականի մասին։ Հայաստանի խորհրդարանն այս ամիսներին այդպես էլ քաղաքական գնահատական չտվեց պատերազմին, չճանաչեց Արցախը և վերամիավորման մասին որոշում չընդունեց։ Այս ամիսների ընթացքում Նիկոլ Փաշինյանն այդպես էլ չայցելեց Արցախ։ Նախընտրական հանդիպումների ժամանակ Փաշինյանը գրեթե չի խոսում Արցախից, բացի անջատում հանուն փրկության թեզից։ Արցախի Հայաստանից անջատումից են խոսում ով ասես՝ Ռուսաստանը, Բաքուն, երևանյան քաղաքական գործիչները։ Լեռնային Ղարաբաղի ճանաչումը Հայաստանի կողմից 44-օրյա պատերազմի օրերին ոչինչ չէր փոխի մեր շահերի առումով, ասել է Ռոբերտ Քոչարյանը ռուսական պետական Սպուտնիկ Արմենիա, RT և ՌԻԱ Նովոստի լրատվամիջոցներին տված հարցազրույցում։ Մենք չէինք ճանաչում Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որպեսզի պատերազմ չհրահրենք, ասել է Քոչարյանը։ Սակայն նա չի ասել, թե ինչու պատերազմ սկսեց առանց Արցախը ճանաչելու, կամ ինչն է խանգարել ճանաչել Արցախը, երբ պատերազմն այնուամենայնիվ սկսել է, և արդյոք նա հիմա հանդես է գալիս ճանաչման օգտին։ Քոչարյանն ասել է, որ Ադրբեջանի ռազմարշավի լեգիտիմության նշան կարելի է համարել այն, որ ոչ մի երկիր չի դատապարտել Բաքվի կողմից ռազմական գործողություններ սկսելը։ Ինչ է ստացվում։ Գործող իշխանությունը բոլոր ուժերը նետում է Սյունիքի պաշտպանությանը, որպեսզի ոչ ոք չհիշի Արցախի մասին։ Իսկ իշխանության հավակնող Քոչարյանն ասում է, որ ճանաչումը ոչինչ չի տալու Արցախին, և Ադրբեջանի ռազմարշավն էլ լեգիտիմ է։ Նա նաև ասում է, որ պետք է անժամկետ երկարացնել ռուս խաղաղապահների մանդատը Ղարաբաղում։ Իսկ ինչ վերաբերում է Շուշիին, նա կասկածում է, բայց Հադրութը հույս կա վերադարձնել։